Եթե տակ ձեր անձը սոցիալական ցանցերին շաբաթը 40 ժամ ինչ կլինի, դուք քաղց չեք ունենա Աստծո հանդեպ։ Եվ հենց հիմա դուք նստած կդիտեք ինձ եւ կասեք, չեմ հասկանում, թե ինչ է նա ասում։ Դուք չեք հասկանում, քանի որ տվել եք ձերախորժակը այնպիսի բաների, որոնք չեն հագեցնում։ Այն, ինչ այս աշխարհում է, երբեք չի հագեցնի։ Դավիթը նույնպես ասաց. Իմ արտասուքը ինձ հաց եղավ ցերեկ եւ գիշեր, որ ինձ ամեն օր ասում են որտեղ է քո Աստվածը։ Նա փնտրում էր, ձգտում էր, քանի որ անչափ սիրում էր Աստծուն։ Տարիներ առաջ ինձ խնդրեցին քարոզել կրի հնդկացիներին Կանադայի հյուսիսում։ Դա մի մեծ արկած էր։ Ես պետք է թռչեի Մոնրեալ, եւս 1.5 ժամ թռչեի դեպի հյուսիս եւ 2 ժամ էլ մեքենայով գնայի դեպի հյուսիս, հասնելով Կանադայի հեռավոր տարածքները, այնտեղ կրի հնդկացիների մեծ ռեզերվացիա կար։ Ես երբեք չեմ մոռանա դա։ Դա հուլիսին էր, նրանց ամառային ճամբարային հավաքույթի ժամանակը, եւ այդ մարդիկ այդ վրանում 1500 մարդ կար։ Նրանք շտապում էին դեպի առջևի նստարանները։ Նրանք քաղց ունեին Աստծո հանդեպ։ Ես քարոզում էի, բայց չէի կարող չնկատել մի բան։ Բոլոր 17-ից 19 տարեկան երիտասարդները վրանի ետնամասում էին, եւ նրանք անտարբեր էին, նրանք իրեն շուրջն էին նայում եւ ծիծաղում էին։ Վերջապես մեկ օր այդ մեկ շաբաթ տևող համաժողովի ընթացքում ես վազեցի դեպի վրանի ետնամասը եւ հարցրի այդ 17-ից 19 տարեկան երիտասարդներին. Ինչու դուք չեք մասնակցում։ Եվ հանկարծ իմ աչքերը բացվեցին։ Նրանցից մեկի վերնաշապիկին LA Lakers էր գրված, մյուսի գլխարկին Dallas Cowboys, մյուսի գլխարկին Green Bay Packers։ Հանկարծ ես հասկացա։ Այդ աղքատ կրի հնդկացիները վերջերս էին հեռուստացույցներ գնել, եւ այդ երիտասարդները սնում էին իրենց անձերը։ Այս 17-ից 19 տարեկանները սնվում էին այնպիսի բաներով, որոնք չեն կարող հագեցնել։ Երբ այդ համաժողովն ավարտվեց, ես ինքնաթիռով վերադարձա Միացյալ Նահանգներ եւ ուղևորվեցի հյուսիս-արևմուտք Սիեթլ քաղաք։ Մի երիտասարդական համաժողովի աշխարհով մեկ քարոզելու 35 տարվա ընթացքում ես միայն մի քանի անգամ եմ տեսել ավելի մեծ քաղց, քան այդ համաժողովի երիտասարդների հոգեվոր քաղցներ։ Առաջին երեկոն անմիջապես ծառայությունից հետո ինձ շրջապատեցին 16-ից 18 տարեկան երիտասարդներ եւ սկսեցին հարցեր տալ։ Հանկարծ ես նայեցի ժամացույցին եւ գրեթե կեսգիշեր էր։ Ես ասացի. Աստված իմ, մենք մի քանի ժամ է զրուցում ենք։ Նրանք ասացին. կարող ենք ճաշի հրավիրել ձեզ, ուզում ենք ավելին իմանալ Աստծո մասին։ Ես ասացի իհարկե, նրանք մի ամբողջ ռեստորան վարձեցին հաջորդ օրը։ Երբ այդ ռեստորան եկա, ես տեսա BMW եւ Mercedes մակնիշի մեքենաներ, այդ մեքենաները նոր էին եւ թանկարժեք։ Այդ երիտասարդները շատ հարուստ էին, սակայն ավելի շատ քաղց ունեին, քան աղքատ կրի երիտասարդները, որոնք ունեին միայն հեռուստացույցներ եւ Lakers-ի շապիկներ։ Հարցն այն է, թե ինչին ենք տալիս մեր անձերը։ Հայտնություն 3:20 խոսքում Հիսուսն ասում է հետևյալը այդ անտարբեր եկեղեցուն. Ահա ես դռան առջև կանգնած եմ եւ թակում եմ։ Եթե մեկը լսի իմ ձայնը եւ դուռը բացի, կմտնեմ նրա մոտ եւ ընթրիք կանեմ նրա հետ եւ նա ինձ հետ։ Նա ասաց. եթե մեկը լսի, ինչը թույլ չի տալիս մեզ լսել նրա ձայնը։ Մեր անձերը հագեցնել այն ամենով, ինչ այս աշխարհում է։ Պարտադիր չէ, որ այդ բաները մեղսալի լինեն, բայց երբ լցվում ենք դրանցով, մեզանում քաղց չի մնում Աստծո հանդեպ։ Երբ ես ուտում եմ գոհության տոնի ընթրիքը, այն վատ կամ մեղսալի չէ, ես ասում եմ սա փոխաբերական իմաստով, այդ ուտեստները մեղսալի չեն։ Երբ քաղց ունեմ դրանց հանդեպ, ես ուտում եմ դրանք, 3 ժամ անց ես գնում եմ կնոջս ծնողների տուն եւ նրանք նույն տեսակի կերակուր են բերում։ Ես չեմ ուզում նույնիսկ մոտենալ դրան, ինչու, քանի որ արդեն կուշտ եմ։ Երբ ձեր անձերը կուշտ են, նույնիսկ ոչ չար բաներով, բայց կուշտ են, դուք չեք պահպանի ձեր քաղցը Աստծո հանդեպ։ Աստված ուղարկեց Մովսեսին անապատի ետին մասը հատուկ պատճառով։ Նա այդտեղ էր 40 տարի, ինչու։ Նա Եգիպտոսի արքայազնն էր։ Որպես Եգիպտոսի արքայազն նա ուներ այն ամենը, ինչ ուզում էր։ Աստված ասաց. ես քաղց կառաջացնեմ նրանում։ Եվ այդ քաղցն այնքան ուժգին էր, որ երբ Աստված հայտնվեց մորենու մեջ, նա ասաց. ես կդառնամ։ Նա չվարանեց, նրա անձը քաղցած էր։ Նա ուզում էր ճանաչել Արարչին։ Լավ, գրի առեք հետևյալ պնդումը. մեր քաղցն է որոշում, թե արդյոք կձգտենք Աստծո հետ մտերմության։ Եվ ես ուզում եմ կրկնել սա. մենք ենք վերահսկում մեր ախորժակը, ոչ թե Աստված։ Հարցը այն է, թե ինչ ախորժակ եւ ցանկություններ ենք ձևավորելու։ Ահա այն պնդումը, որն ուզում եմ, որ գրի առնեք։
Դուք քաղց կզգաք այն բանի հանդեպ, ինչով սնվում եք։ Ես կկրկնեմ սա. դուք քաղց կզգաք այն բանի հանդեպ, ինչով սնվում եք։